Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Սիմոնյան, հանրությանը զայրացրել է իշխանության միլիոնավոր դրամների պարգևավճարի բաժանումը գործադիրում հատկապես, որտեղ հա մինչև 9 միլիոնի է հասել, վարչապետի պարագայում 11 միլիոնի, ու աղքատության այս պարագայում այս փողերի շռայլ բաշխումը սեփական թիմակիցների միջև որքանով է ընդունելի ու ազնիվ։ Ուրեմն դրան նախ վարչապետը պատասխանել է իր երեկվա ասուլիսում, ես ուղղակի կավելացնեմ, որ այն մարդիկ, ովքեր որ ուզում են, որպեսզի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի լավ ապրի, պետք է ունենան մարդկանց, ովքեր որ դա կիրականացնեն։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ պետք է դա իրականացնեն, չեն կարող լինել ոչ արեստավարժ, չեն կարող գալ ստեղ եւ դառնալ կոռուպցիայի ինչ-որ մի մասնիկ, որովհետեւ իրանց չի բավարարել եւ չի բավարարում այն աշխատավարձը, որը որ տրվում է։ Հայաստանի Հանրապետության պաշտոնյաները ստացել են եւ ստանում են ոչ բավարար աշխատավարձ։ Իհարկե դա միգուցե էմպաթիա չի առաջացնում, որովհետեւ պաշտոնյան 20-30 տարվա մեջ ընկալվել է որպես հարուստ մի օլիգարխ, որը ձեռի հետ նաեւ պաշտոնյա է, բայց եթե դու ուզում ես ինքնաթիռը A կետից B կետ հասնի, քո ինքնաթիռը վարող օդաչուն պետք է արեստավարժ, լավ վճարվող եւ նորմալ որևիցե անձնավորություն լինի։ Օդաչուներն էլ են խնդիր առաջացնում։ Իհարկե, իհարկե, բայց դա չի նշանակում, որ մենք պետքա մարդկանց, ովքեր որ սեփական հացի խնդիր են ունեն եւ վարկերի մեջ են եւ մեծ-մեծ պրոբլեմներ ունեն եւ իրանց գալիս են ինչ-որ տեղից փող են առաջարկում, էս ինչ բան անելու համար, եւ բերենք դնենք բարձրաստիճան պաշտոնյասարքին։ Հանդեպ հակում ունեցող, այնուամենայնիվ դա կանի, դե դա բոլոր երկրներում է, բայց նորից եմ ասում, չի, դուք լրագրողներդ, դուք լրագրողներդ, մինչեւ էս վերջերս ձեր մեջ լրագրողներ կան, որոնք շատ ավելի շատ գումար են ստանում, քան հասարակ ազգային ժողովի պատգամավորը։ Դա նորմալ է, երեխեք։ Այո, կա։ Չէ, դուք բոլորի աշխատավարձը գիտեք։ Գիտեք Կարենին օրինակ ինչքան։ Անա օրինակ եմ ասում, Կարենե ջան, քո հետ կապված չի, կամ որ Ռուզան։ Ուզեմ հա գիտեք, պարոն Ինչը։ Լրագրողներից ով որքան աշխատավարձ։ Այո, որտեղ ես լրատվական կայք եմ ղեկավարում։ Երբ որ ձեզ պետք է ալնում, ասում եք Ալեն Սիմոնյան, ինչքան լրատվական կայք կա ինձ եք վերագրում։ Ես արդեն քանի տարի է լրացնում եմ հայտարարագիր, նոր վերադառնանք հա թեմային։ Չի կարող մարդը, որ անընդհատ էկրանների առաջ է եւ ով պատահի, ով որոշումա, որ ինքը պետքա քաղաքականությամբ այդ մի քանի ժամը զբաղվի, վերջի բառերը ասի, մարդը, որը որ պետքա Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետությունը ներկայացնի միջազգային կառույցներին, ասենք մարզիկների վրա օրինակ բերեմ, ասենք եկեք մարզիկներին գումար չտանք, մարզիկները չկարողանան հագնվեն, չկարողանան պարապեն, չկարողանան գնան, հետո ասենք բախի չենք մենք մեդալներ շահում եւ այլն եւ այլն։ Հայաստանի Հանրապետությունում աղքատությունը այո կա, աղքատության դեմ պայքարը մղվում է, բայց Հայաստանի Հանրապետությունում կան ուսուցիչներ, որոնք ազգային ժողովի պատգամավորից ավելի շատ են ստանում։ Հայաստանի Հանրապետությունում կան զինվորականներ, որոնք Հայաստանի Հանրապետության պատգամավորից շատ են ստանում։ Տեսեք, ես բերեցի պատգամավորական դաշտ, բայց նորից եմ ասում, ասենք բանկերի խորհրդի նախագահները Հայաստանի Հանրապետության նախագահից, վարչապետներից, վարչապետից, ազգային ժողովի նախագահից մի քանի անգամ շատ են ստանում։ Հիմա դուք ուզում եք, որ լինեն մարդիկ, ովքեր որ այնքան գիտելիք ու այնքան եռանդ ու այնքան աշխատանք դնեն, որպեսզի այդ աղքատությունը գնալով քչանա, թե ուզում եք, որ բոլորը, եթե այսինչ մարդիկ մի պոճուր զանգված կամ մի ինչ-որ զանգված աղքատ է, մնացածն էլ պետք է աղքատ լինեն։ Հա, այդ տրամաբանությամբ 5 տարի աշխատել ենք։ Նարեկ Կարապետյան երեկ ասում էր, եթե իրենք իշխանության, Նարեկը Կարապետյան ասում էր, եթե մենք իշխանության մեկ դրամ է ստանա։ Ես ուրախ եմ Նարեկի համար, չգիտեմ ինքը ով, անկեղծ ասած, թող ինքը շարժման համակարգով։ Հա, լավ, շատ լավ է, բա ինչի միջև էս իրանք այդքան չէին ստանում։ Բա այն փողերը, որ Հա, հասկացա, իսկ իրա բանը, իրա հայրիկը, երբ որ աշխատակազմի ղեկավարն էր Սերժ Սարգսյանի, մի դրամ էր ստանում, զուտ հետաքրքիր է, կհարցնեք իրան, քանի դրամ է ստացել, լինելով բավականին հարուստ ընտանիքի ներկայացուցիչ, քանի դրամ է ստացել իր հայրիկը Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարն է եղել, չէ՞, թե չեմ սխալվում։ Քանի դրամ է ստացել։ Դե հարցրեք, մի հատ թող պատասխանի։ Ընտրություններից 6 ամիս առաջ այս պարգևատրումները, այսպես ընտրակաշառքի, թիմին կողքը պահելու, օրինակ կարող եք մյուս անցած տարի էլ անեք, ինչու հենց ընտրությունների նախաշեմին այսպիսի որոշում, պիլոտային ծրագիր, ըստ տեղեկությունների մեծ մասամբ պետական համակարգում յուրայիններին պարգևատրելու։ Ձեր հարցի պատասխանը թաքնված է այն քանակի մեջ, թե ինչ թվով մարդիկ են դիմել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակում ընդգրկվելու համար։ Թիվը գրեթե 400, այսինքն դա ցուցիչ է, որ մարդիկ առանց որևիցե պարգևավճարի, առանց որևիցե ինչ որ ձեր ասած խրախուսման, հա, աշակերտավոր շատ լավ գիտակցում են, որ Հայաստանի Հանրապետության գալիք ընտրություններում Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մեծամասնություն է կազմելու, եւ դրա համար որևիցե մեկին պարգևավճար տալ եւ դրանով խրախուսել կարիք չկա։ Եւ էլ չեմ ասում, վերջացնեմ, էլ չեմ ասում, որ դուք տեղյակ չեք, որ ժամանակին, երբ որ նախորդ իշխանության ժամանակ շատ ու շատ պատգամավորներ ծրարով փող են ստացել իրենց, այսպես ասած, կուսակցության ղեկավարներից, դուք դրանից տեղյակ չեք։ Հիմա Հայաստանի Չէ, Կարինե ջան, տենց չի, տենց չի, տենց չի, ֆիքսեք, որ Ազգային ժողովի պատգամավորի աշխատավարձը այսքան է, նախարարի աշխատավարձը այսքան է, թե ինքը կստանա դա 3 ամիսը մեկ, կտոր-կտոր, դրամ առ դրամ, թիվը էդ է։ Այսինքն ինքը ստանալու է մոտավորապես 1 միլիոն դրամին հասնող, միջինը 1 միլիոն դրամին հասնող աշխատավարձ։ Հայաստանի Հանրապետությունում Ազգային ժողովի պատգամավորի աշխատավարձը ֆիքսեք ձեր համար, մոտավորապես, հա, 1 միլիոն դրամ է։ Թե ինքը 500 հազար դրամը ամեն ամիս կստանա, այդ մնացած 500 հազար դրամները կհավաքվի եւ տարվա վերջում իրան դա կփոխանցվի, 3 ամիս հետո կփոխանցվի, դա արդեն թղթաբանության խնդիր է, հա, ֆիքսեք ձեր համար, որ պետական պաշտոնյայի աշխատավարձը այդքան է։ Կլինի։ Սիմոնյան, դուք նոր խոսեցիք Կարեն Կարապետյանից, հա, Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարը, որ զբաղեցրել է, հայտարարություն տարածեցին րոպեներ առաջ, ասում է, որ Կարեն Կարապետյանը տարիներ շարունակ աշխատելով պետական համակարգում երբեք աշխատավարձ չի ստացել, այն ուղղել է մանկատների սաներին եւ շրջանավարտներին։ Ես ուրախ եմ իրանց համար, ինչ կարող եմ ասել, ասեք, լավ է։ Ասեցիք ինչքան է ստացել։ Դե չգիտեմ ինչքան է ստացել, դուք ինձ հարց տվեցիք, ուղղել է, լավ է արել, իսկ մնացած բա ինչով է ապրել, կարամ իմանամ։ Բիզնես։ Այսինքն բիզնեսմեն ա եղել եւ եղել է Ազգային ժողովի պատգամավոր։ Լավ, եկեք բանով չզբաղվենք, էլի բոլորը շատ լավ գիտեն, հա, ինչի մասին եմ խոսում, ինչի մասին ենք խոսում եւ թե գործարա, թե բարեր այդ կներեք, էլի բարերարությունը, այդ ձևական բանը վերջացրեք էլի։ Մարդ կա, այնքան մարդկանց, այնքան շատ ա օգնում եւ դրա մասին որևիցե մեկը ոչ մի բան չի իմանում։ Ի դեպ դուք էլ, եթե չեմ սխալվում, ես ոչ մի իմ մասին մի խոսեցիք, կարևոր չի ես ինչ եմ անում կամ ոնց եմ արել, ես դրանով ինձ գովազդելու որևիցե տրամադրություն չունեմ։ Այսինքն ինչ որ մարդիկ ինչ որ բարերարություն են անում եւ դրա համար հարկային արտոնություններ են ստացել եւ իրենց բիզնեսները զարգացրել են եւ միլիոնավոր դոլարների աշխատավարձ են, բան են, եկամուտ են ստացել, իրանց այդ մի 500, 600 հազար դրամ, 1 միլիոն դրամ աշխատավարձը տարվա մեջ մի անգամ տվել են մի մանկատանը, մի րոպե, մի րոպե։ Ես որևիցե ձևով չեմ մեկնաբանելու, ես ֆոնդ ունեմ տարեկան եւ այդ տարեկան ֆոնդը ես մինչեւ վերջ գրեթե սպառում եմ եւ 100 տարբեր վիրահատությունների, չգիտեմ, ամեն ինչի գումար տվել եմ, բայց դուք դրա մասին ոչ մի բան չեք իմացել եւ դրա մասին ես չեմ հրապարակում։ Նույնիսկ Աստվածաշնչի մեջ տենց բան կա, որ բերում է մեկը շատ իր մի հարուստ բերում է մի քանի կոպեկ տալիս եւ մի աղքատ մարդ բերում է իր ամեն ինչ ինչ ունի տալիս է։ Այդ թարգեք, վերջացրեք այդ բանը, դրա վրա խաղալը։ Ես բարեգործություն արեցի եւ բարեգործները, իսկական բարեգործները չեն աղաղակում, որ իրանք բարեգործ են։ Դա աղաղակելու համար չի։ Այն մարդը, որ աղաղակում է, որ ինքը բարեգործություն է անում, ամենավատ բանն է անում։